Բարիերե կոհորիզոնը շարունակում է աշխատանքը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին։ Հանդիպմանը մասնակցել է նաև դեսպանության պաշտպանության հարցերով կցորդ գնդապետ Գրեգորի Փայփսը։ Հանդիպման ընթացքում պաշտպանության նախարարը Միացյալ Նահանգների դեսպանին է ներկայացրել հայ-ադրբեջանական սահմանագծին և Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը, ինչպես նաև հանդրադարձել հումանիտար բնույթի խնդիրներին, ընդգծելով դրանց շուտապույտ լուծման անհրաժեշտությունը։ Կողմերը քննարկել են նաև պաշտպանության ոլորտում հայ-ամերիկյան համագործակցության ընթացիկ խնդիրներն ու հեռանկարները։ Եվրոպական միությունը մտահոգ է Ստեփանակերտում գազի մատակարարման նոր խափանման մասին հաղորդմամբ, այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության դիվանագիտական գերատեսչության խոսնակ Պիտեր Ստանոն։ Հրատապ անհրաժեշտություն կա նախատեպ վերականգնել գազամատակարարումը ազդակիր տեղաբնակչությանը, մասնավորապես սոսկալի եղանակային պայմանների համատեքստում։ Եվրամիությունը կոչ է անում վերահսկում իրականացնող իշխանություններին թույլ տալ, որպեսզի դա տեղի ունենա։ Եվրոպական միությունը ուշադրությամբ հետևում է այս և տարածաշրջանում տեղի ունեցող այլ զարգացումներին և կշարունակի իր ներգրավվածությունը անուն հարատև խաղաղության և կայունության հարավային Կովկասում։ Մինչ այս Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպությունն է մտահոգություն հայտնել։ Երկու շաբաթվա ընթացքում երկրորդ անգամ սառնամանիքի պայմաններում մնացել են առանց ջեռուցման, չեն աշխատում հացաբուրկեղենի բազմաթիվ խանութներ, առաջացնելով հացի սղություն։ Գազի անջատումը վերաբերում է նաև ուսումնական հաստատություններին, այդ թվում մանկապարտեզներին և դպրոցներին, նրանք մնում են փակ, քանի որ չեն կարող տաքացվել։ Շտաբ քայլեր են անհրաժեշտ հետագա հումանիտար ճգնաժամից խուսափելու համար, Թվիտերյան իր էջում գրել է Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի բաժնի փոխտնօրեն Գյորգի Գոգյան։ Նախագահական նստավայրում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ այսօր տեղի ունեցել Գեղարքունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Նոնա Գալստյանի և վարչական դատարանի դատավոր Անի Չիլինգարյանի երթման արարողությունը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է նորանշանակ դատավորներին, հաջողություններ մաղթելով պատասխանատու գործում։ Համոզվացել եմ, որ պատրաստություն իրականացնելիս առաջնորդ եք այդ երթման տեքստով և միշտ կհիշեք, որ դուք որոշում կայացնելիս, այդ որոշում կայացնում եք Հայաստանի Հանրապետության անունից։ Ձեզ հաջողություններ։ Ինչ է տեղի ունենում Ուկրաինայի շուրջ։ Ռուսաստանն ու Ուկրաինան համաձայնություն են ձեռք բերել մարդասիրական 9 միջանցքների ստեղծման շուրջ։ Այդ մասին հայտնել են Ուկրաինայի իշխանությունները։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ հայտնել է, որ ռուսական կողմը ամենօր մարդասիրական միջանցքներ է կազմակերպում և տարհանում խաղաղ բնակիչներին։ Բացի դրանից, Ռուսաստանի և Ուկրաինայի միջև գերիների երկու փոխանակում է իրականացվել։ Այս տեղեկությունը, սակայն, Ուկրաինայում չեն հաստատել։ Շուրջ կալված Մարիուպոլում թեժ մարտեր են, հակասական տեղեկություններ են ստացվում այդ մասին։ Մի կողմից նշվում է, որ այնտեղից խաղաղ բնակիչներին դուրս բերել չի հաջողվում։ Ուկրաինայի նախագահն էլ հայտնել է, որ Մարիուպոլում 100 000 մարդ մնում է պաշարման մեջ։ Նրանք պաշարման մեջ են, առանց սննդի, ջրի, դեղորայքի, մշտական կրակոցների, մշտական ռմբակոծությունների տակ։ Մյուս կողմից ռուսական կողմը հայտնել է, որ մեկ օրվա ընթացքում Մարիուպոլից մոտ 550 մարդ է տարհանվել։ Իսկ Դոնեցկի ռազմական պատասխանատուներից մեկը հայտնել է, որ նույնիսկ ուկրաինացի զինվորականներն են փորձում հեռանալ այնտեղից խաղաղ բնակչության հետ։ Նրանք փորձում են խաղաղ բնակիչների տեսքով մեր կողմն անցնել, որպեսզի ինչ որ կերպ տարալուծվեն ու գնան։ Նրանք հաճախ կանացի հագուստով են շրջում։ Ընդհանուր առմամբ ռազմական գործողությունների իմաստով առանձնակի մեծ տեղաշարժեր չկան։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտը իր նոր զեկույցում հայտնել է, որ նախորդ 24 ժամվա ընթացքում ռուսական ուժերը մեծ հարձակողական գործողություններ չեն նախաձեռնել, այլ հիմնականում ամրապնդել են պաշտպանական դիրքերը։ Երեք ռուսական կողմը հայտնել է, որ Լուգանսկում մի քանի բնակավայր անցել է իր հսկողության տակ, մի քանիսի համար մարտեր են ընթանում։ Ընդհանուր առմամբ մարտական գործողություններն ընթանում են մի քանի ուղություններով։ CNN-ը տեսանյութ է հրապարակել, պնդելով, որ Ուկրաինայի տարածքին Ղրիմի կողմից հարված է հասցվում թևավոր շրջերների միջոցով։ Ըստ Պենտագոնի, փետրվարի 24-ի մարտական գործողությունների մեկնարկից ի վեր 1100 հրթիռ է օգտագործվել։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը CNN-ին տված հարցազրույցում հայտնել է, որ Ուկրաինայում ռազմական գործողությունները ընթանում են ըստ ծրագրի։ Ոչ ոք ամենասկզբից չի մտածել, թե օպերացիան երկու օր կտևի։ Դա լուրջ գործողություն է լուրջ նպատակներով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ կադրեր է հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է հարված հասցվում ուկրաինական զինապահեստներից մեկին։
Ucraina i-a mântat sorirea dar țiunării fonii în activ când narcman tăric hetevel Kremli Hosnak Dmitri Peskovi se enenin tăvați harțazruiții Mikhail Dervak. Dmitri Peskov îmi canian cam husapele patas hanel harțin te arțioc Moscova în patrast vom amiciuca în zâng chiriare. Vai certacan în cam hagortman baroh Cristian Amampura hetevial zevacheș pumnearel te inci baiman nerum putine miciuca în zina noță cocta gorțaș. Peskova a SPC patas hanetevel. Iată mer iercri hamar existențial sparnali caraciana apan man ban nanavore. Pentagonul arzăgankele n-a scos kerin, drang vătangavor hamarelor. Da, vătangavore, patas hanatum, miciuca impetuțiunea ait pești piti gorzi. Baiți pentagonul citesc în vore ve bam vore hangețnia în ezracatuțian, vor anajește pohel razmavaratan zisman merdici coroșume. Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանն էլ նախ անպատասխանատու է համարել Միացյալ Նահանգների Ուկրաինա զենքի մատակարարումը, ապա Պենտագոնին հիշեցրել Հարավսլավիայի և Իրաքի ռմբակոծությունների մասին։ Այդ ընթացքում Միացյալ Նահանգները հայտնել է, որ նոր պատժամիջոցներ է պատրաստում Ռուսաստանի նկատմամբ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցն էլ առաջարկել է էմբարգո սահմանել ռուսական ածխաջրածինների նկատմամբ։ Այժմ քննարկվում է նաև Ռուսաստանը մեծ 20-ակի կազմից դուրս թողնելու հարցը։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Հիմնվելով հասարակական կարծիքի վրա, մարքեթինգի հայկական ասոցիացիան 2013 թվականից ի վեր հայկական շուկայի լավագույն ընկերություններին հանձնում է պատվոգրեր և մրցանակներ The Best Armenian Brand նախագծի շրջանակներում։ Երեք հանդիսավոր միջոցառման շրջանակներում ամփոփվել են 2021 թվականի արդյունքները։ Շանթ հեռուստաընկերությունը հաղթող է ճանաչվել տարվա լավագույն հեռուստաընկերություն անվանակարգում։ Հայկական հնամենի գորգերով շրջապատված Գողտրի Կայսանքյունում հանդիսավոր միջոցառման անցկացումը իր յուրօրինակ խորհուրդն ունի։ Տարվա լավագույն հայկական բրենդ նախագծի նպատակն է կարևորել հայկական ընկերությունների ապրանքների և ծառայությունների բարձր որակը, ինչպես նաև քաջալերել ընկերություններին լինել ավելի մրցունակ իրենց ոլորտներում։ Շանթ հեռուստաընկերությունը ևս լավագույնների թվում է։ Տարվա լավագույն հեռուստատեսության մեկ կանգառը մեկն է, որը ընտրել եք դուք։ Այս անվանակարգում հաղթողի անունը հանրային ռադիոյի տնօրեն Գարեգին Խումարյանն է հայտարարում։ Նախապես խոստովանում է, գիտի թե որ հեռուստաընկերության անունն է թաքցված ծրարում, բայց ինտրիգը պահելու համար առաջարկում է հանելուկի միջոցով ներկայացնել հաղթող հեռուստաընկերության անունը։ Այնինչ այն որ ընկերությունն է, որ վերջին 20 տարվա ընթացքում երբեք չի իջել հեռուստատեսային վարկանիշային աղյուսակի top 5-ից։ Այն որ ընկերությունն է, որ հայկական համահայկական մեդիա լանդշաֆտի իսկապես հստաներից մեկն է, բայց մի 20 տարի առաջ փոքրիկ մարզային ստուդիա էր, և վերջապես այն որ ընկերությունն է, որի հաջողության պատմությունը իսկապես գլխապտույտ է առաջացնում։ Կրաում եք։ Կան տարբերակներ։ Ճիշտ է, ճիշտ է, շատ հեռուստաընկերություն, շնորհակալ եմ։ Այս պատվավոր ուսանակը ստանալու համար բեմ եմ հրավիրում շանթ հեռուստաընկերության մեկնաբան Բարոբեր Հակոբյանին։ Տարվա լավագույն հեռուստաընկերություն, շանթ հեռուստաընկերություն, նոր խոսք հեռուստատեսության ոլորտում, ժամանակակից հեռուստատեսության նոր արարական հարթակ, սեփական արտադրության բազմաժանր հաղորդումներ, ֆիլմեր և իհարկե անկողմնակալ լրատվություն։ 2003 թվականին Եվրախորհրդի մոնիտորինգի արդյունքում շանթ հեռուստաընկերության Հորիզոն լրատվականը ճանաչվեց ամենաանաչառը Հայաստանում։ Շանթ հեռուստաընկերություն, առաջիկայում նոր հորիզոններ ու նվաճումներ։ Լավագույն հայկական բրենդ 2021. Best Armenian Brand 2021. Լավագույնի կոչմանը տարբեր ոլորտների 12 ընկերություն է արժանանում։ Հանձնվող մրցանակների համար հիմք է հանդիսացել Gelap International Association-ի հայաստանյան ներկայացուցիչ MPG ընկերության կողմից իրականացված հետազոտության արդյունքները և մարքեթինգի ասոցիացիայի անդամներից կազմված փորձագետների գնահատականները։ Վահագն Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հայաստանում 3 իրականացվել է 2481 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 28 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.1%-ը։ Ունենք 59 առողջացած, արձանագրվել է 2 մահվան դեպք, փաստացի հիվանդ է համարվում 2519 մարդ։ Հորիզոնում այս ժամին այսքանն էր, կհանդիպենք ժամը 22-ին Հորիզոնի գլխավոր թողարկմանը առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։